Taporik. Aha, ez elég kávesz, jelvi viski motel kisnéz. Ah, eszi kisné viski motel. Tiszta dugna herru. Hol urzsam vazesz? Nek? Aha, hantre. Szóval, ha tu hívánt se szara. Láv se szara, kárgat zsógél ez lóhe, mara. Ez hírvi sátá szent szára, eli? Hétev neritz kajnél az, hogy szkolúr típés. Ich. Բայց ես սրիկան չկա, ես պտի խպեմ սրանիս չի հետաքրքրում, մի հատ էլ ասեք, որ եսի ինքն էր, պրոստը վրում էր ոտով էթար, չէ հեսա, ez jól hára. Son of the bitch. Սրանից դո քեզի դու տոշնիկը պայես ապեր. Որդեղ դու կլնես, ըտեղ իմացի, որ վեկայի շունչը կա. Որդեղ վեկան կա, ըտեղ դու դբդի չը լնես ապեր. Վերջապես մեր հար։ Ահա, կասկաչուն եմ ես անասունն ես տեղա։ Ահա, սողալը վարի, մորի, սողալը վարի։ Համ ամերիկական սերվերն ամենա ուժեղն ա, բան, գովում են սախ։ Տեսանք ամերիկական սերվերը, հելնայք իշկան լուտ կա ամերիկական սերվերում, ոնց, ոնց հասկացա, ուշացրի իչ բրատ, մի կիչ շուտ պտի խպացել ներ, ճանդամ չի խպի, հիը, հիը, բայց որ դուց, տեսա, просто вау. Вау.
Просто вау! Mart Katuna. Merci Erki Amar Hobo Collection. Puso vam galhit chem kape. Крутой. О! Иде кор метри хедшот, ара. Ху! Вот это да. Масхалат, да? Fuck. Mierda, man. Ara joga bot. Merci, pui pui jan. Yerort khaga erku top mek. Aisa server. Aisa server joga bot. Aisa spatili server. Bitches. Մյուս անգամ մետս հանդիպել լուծ հակին ակալենիք Որ չոք է լուս չղված ընգեր ես տեն ապակալենիք Որ չոք է լուս պապուկիշն ես չտրնաս պարկած լենին Չեմ թե սեկ ես կողքս ոչ իմ նեղին ոչ է լենին Սենտիմենտալ ես, ոնց նայրա գյուրջինյան